2016 թվականին Գյումրու թիվ 27 դպրոցում բացվեց ապրիլյան հերոս Վլադիմիր Մելքոնյանի անվան դասարանը։ Սա նույն դասարանն է արդեն 2018 թվականին։ Հերոսի մասին պատմող ոչ նկարները կամ ոչ էլ դրանը փակցված հուշատախտակը։ Այն որ դասարանն այլևս հերոսի անունով չէ, հերոսի մայրը տիկին Սվետլանան ամենևին վերջերս է տեղեկացել։ Իրար հետ մտել ենք Վլադիմիրի սենյակը, սպես կայնած քարացած մնացել եմ։ Գնացել եմ հետ կսեմ պարոն Գրիգորյան, դուք Վլադիմիրի լսարանի նկարներն ունեք, բահա սվեցի։ Սի հեչ բան չկա, ինչ ճտես սվեցիք, հա կսեմ հեչ բան չկա։ Պարզվում է, նկարները պատից հեռացվել են նախկին զինղե Գարեգին Ճամբազյանի նախաձեռնությամբ, այդպես պնդում է հերոսի մայրը։ Հարմարը գտանք ստեղ, որ բոլորս ենք հերոսների նկարներից առանձին լսարան չբացենք, նույն այս լսարանը բացեցինք։ Ինք եկավ, ստեղ գոռաց վրես մի հատը, դու ինչ իրավունք ունիս, կպոգես իմ անունս, խպես կկրտակոտ անունը։ Վազն արինձն են, ընձ հետ գոշ չունիս սեցի։ Պաշտոնապես հայտարարում եմ, որ մինչև քարոզիա պատերազմը, պարոն Ճամբազյանը կատարել է այս դասարանի մեջ նորոգման աշխատանքներ և կառավարման աշխատանքներ։ Ես իր հայտարարածը չեմ կարող անտեսել, ունի լյումա, ունի քրտինք, բայց դա ծառայել է այս նպատակին։ Պատմության լսարանը հերոսի անվան անվանակոչելը Ճամբազյանի նախաձեռնություններ։ Երբ դպրոցներին հրահանգվել է ռազմագիտության դասարաններն այդ նպատակին ծառայեցնել, զինղեկը թույլ չի տվել, քանի որ այդ դասարանը տարիներ առաջ ինքն իր անունով է կոչել։ Այս դասարանը անվանակոչված է եղել պարոն Ճամբազյանի կողմից իր քմաջույկի համաձայն Վլադիմիր Մելքոնյանի անվան դասարանը, շեշտում եմ, քմաջույկին համաձայն։ Խնդրեմ, ներս եմ մտնում դասարանը, դիտակը դրա, հանել եմ ես և ամրակրծել եմ ՄԶՊ դասարանի դրան վերևում։ Ոման, խնդրեմ, ուշադրություն դարձրեք, որ դասարանում Վլադիմիր Մելքոնյանից վերաբերյալ ոչ մի տեսակի ոչ լուսանկարում կա, ոչ մոմակալներ, եղել է բավականաչափ քույր, որը տվել է տիկին Սվետան Վլադիմիր Մելքոնյանի մայրը։ Պատերին փակցված նկարներում էլ Վլադիմիր Մելքոնյանին գտնել չհաջողվեց։ ՆԶՊ-ի դասարանն արդեն նոր զինղեկի օրոք է վերանվանվել հերոսի անունով, բայց նկարները, ինչպես նաև մեկ մոմակալ, նախկին դասարանից գտնել չի հաջողվել։ Այժմ հերոսի մորը խնդրել են նոր նկարներ բերել, որ դասարանում տեղադրվեն։ Այժմ ամբողջ դասարանը Ճամբազյանի նկարներով է պատված, վերջինս տեղեկանալով, որ դասարանի պատից հեռացվել է իր անունով հուշատախտակը, զայրացել, եկել է դպրոց այլ պատրվակով ու կոնֆլիկտ ունեցել ոչ միայն տիկին Սվետլանայի, այլև ամբողջ աշխատակազմի հետ։ Ինքը գոռում է, քաշքշում է Սվետային, ինձ տեսավ սկսեց գոռալ, ուր է հիմքերը թաքցրել, ինքն է թաքցրել, այս ամեն ինչի հեղինակը ինքն է, այս իր հետ եկած գնդապետը հասկացավ իրավիճակը, այդ խիզում արդը, թե մեզ ասել է, թե միջոցառում կա, մենք այդ նպատակով ենք եկել։ Ասում եմ, ոչ մի միջոցառում էլ չկա, այդ միջոցառման անվան տակ ինքը իրականում ցույց է կազմակերպել, բայց ցույցին է, որևէ մեկը չի եկել։ Պարզվում է, նախկին զինղեկի խնդիրը տնորենի հետ է։ Ճամբազյանը հարցազրույց տալ հրաժարվեց, բայց տեղեկացրեց, որ իրեն գործից անօրինական են հեռացրել ու իր խնդիրը գործող տնորենի հետ է։ Նորից մի դիմում ցերքին եկավ, թե ընկեր Ջալազյան, հոգնել եմ, ուզում եմ հանգստանալ, ուզում եմ ազատվել աշխատանքից։ Ասի, խնդիր չկա, ընկեր Ճամբազյան, եթե այդպես եք ուզում, ուրեմն թող այդպես լինի։ Օգոստոսի 31-ն էր, նորից եկավ դպրոց, թե գիտեք, ընկեր Ջալազյան, փոշմանել եմ, ուզում եմ աշխատել։ Ասենք ես Ճամբազյան, խնդիր չկա, աշխատեք, բայց ես մրցույթ եմ հայտարարել, դուք հիմա աշխատանքի կարող եք վերականգնել միայն մրցույթային կարգով։ Խնդիրը այն օր, ինքը իմ աշխատած տարիներին ամեն մենգության դիմել է, որպեսզի ինձից ազատվի, վերին աշխանի կորում պատված և այլն։ Խնդրին Շիրակի մարզպետարանը տեղյակ է, կրթության վարչության պետ Հրայր Կարապետյանը ևս հավաստեց, որ դասարանը Գարեգին Ճամբազյանի անունով կոչելու որևէ հիմնավորում չկա, քայլեր են ձեռնարկվում իրավիճակը հարթեցնելու ուղղությամբ։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։